Ստամբուլյան կոնվենցիայի ընդունման հարցն իշխանությունների օրակարգում է, պնդում է ոչ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացմանը նախաձեռնության խմբի համակարգող փաստաբան Արա Զոհրաբյանը։ Վստահեցնում է, իրենք դեմ են որևէ տեսակի բռնությանը, քաղաքական որևէ ուղղվածություն չունեն և մերժում են երկրի համար վնասակար յուրաքանչյուր քայլ։ Նախաձեռնության անդամների համար խնդրահարույց են կոնվենցիայում օգտագործված սեռ, գենդերային պատկանելություն, սեռական կողմնորոշում և գենդերային ինքնություն տարբերակված հասկացությունները։ Ստացվում է, որ ԼԳԲՏ հապաղում է, երևի թե գիտեք, չէ՞, լեզբի, գեյ, բիսեքսուալ, տրանսգենդեր։ Անձինք Ստամբուլյան կոնվենցիայի իմաստով կարող են համարվել ընտանեկան բռնության զոհեր։ Այստեղից նաև հասկացվում է, որ կոնվենցիայում ընտանեկան հասկացության մեջ ներառում է ինչպես ընտանիքը, այնպես էլ ընտանեկան միավորը և զուգընկերները։ Հետևաբար ԼԳԲՏ անձին կարող է ներառվել ընտանեկան միավոր կամ զուգընկերներ հասկացության ներքո։ Ստամբուլյան կոնվենցիան սահմանում է, որ մասնակից պետությունները պետք է քայլեր ձեռնարկեն արմատախիլ անելու համար այն նախապաշարմունքները, սովորույթները, ավանդույթները և այն երևույթները, որոնք հիմնված են կանանց ստորադասվածության կամ կանանց և տղամարդկանց կարծրատիպային ներաբաժանման գաղափարի վրա։ Նախաձեռնության անդամների համար այս դրույթը ևս մտահոգիչ է։ Նախաձեռնության անդամները քարոզ են համարում այն, որ ուսումնական ծրագրերում պետք է ի թիվս այլ թեմաների ընդգրկվեն նաև կարծրատիպերի ձերծ գենդերային դերերի թեմայով նյութեր։ Կարծում են նաև կոնվենցիայի ընդունումից հետո ԼԳԲՏ անձանց կողմից ընտանիք ստեղծելու և երեխա որդեգրելու իրավական խոչընդոտները կվերանան կամ էականորեն կթուլանան, ինչը բացասական կերպով կազդի ժողովրդագրության վրա։ Տարբեր երկրներից էլ ԼԳԲՏ անձինք գենդերային հիմքով ապաստան և փախստականի կարգավիճակ կհայցեն։ Մտավախություն ունեն նաև, որ ապագայում կարող է իրենց կին համարող տղամարդիկ խուսափեն պարտադիր զինվորական ծառայությունից, ինչը բացասական կերպով կազդի բանակի մարտունակության վրա։ Արա Զոհրաբյանը այնուամենայնիվ կոնվենցիայում մի շարք դրական կարգավորումներ է առանձնացնում։ Պետք է տեղեկացնենք նաև, որ մեր երկրի օրենսդրությունը դրանց մեծ մասն արդեն կարգավորել է։ Օրինակ, բռնության զոհերին տրամադրում է անվճար իրավաբանական օգնություն։ Հարկադիր ամուսնությունները ընտանեկան օրենսդրությամբ կարող են ճանաչվել, անվավեր վիճարկվել և անվավեր ճանաչվել։ Կարծում ենք, որ Ստամբուլյան կոնվենցիան չվավերացնելու դեպքում էլ պետությունը կաշկանդված չի լինելու կոնվենցիայում տեղ գտած լավ կարգավորումները ներառել ներ պետական օրենսդրության մեջ։ 2011 թվականին Ստամբուլում ստորագրված կոնվենցիան Եվրոպայի խորհրդի անդամ 47 պետությունից վավերացրել է 34-ը։ Ստորագրել, սակայն չեն վավերացրել 11-ը, այդ թվում Հայաստանը։ Ռուսաստանը և Ադրբեջանը չեն ստորագրել, Բուլղարիայի սահմանադրական դատարանն էլ այն հակասահմանադրական է ճանաչել։ Բուլղարիայի սահմանադրական դատարանը հստակեցան գտել է, որ Ստամբուլյան կոնվենցիան տղամարդ և կին կենսաբանական սեռերից տարբերվող սոցիալական նոր սեռ է սահմանում։ Հիմա պատկերացրեք հետևյալը. լավ, մենք այդ կոնվենցիայի դրույթները լավ չենք պատկերացնում, լավ չենք մեկնաբանում, բայց Եվրոպայի միության անդամ Բուլղարիայի սահմանադրական դատարանը լավ չի պատկերացնում, երբ որ պաշտոնական իր տեսակետը հայտնել է, նշել է, որ այստեղ խնդիր կա։ Արա Զոհրաբյանի կարծիքով մեր սահմանադրության հետ ևս հակասություններ կան, իրենք էլ օրենքով սահմանված բոլոր միջոցները ձեռնարկելու են, որ փաստաթուղթը չվավերացվի։ Թամարա Գասպարյան, Արա Միքայելյան, Երկիրն Այսօր։